իրականացնում, ձեր ահազանգի հետքերով ենք եկել, կներկայացնեք ինչ է եղել եւ Օնո Հարությունյան, հա, ձեր աջակիցներից կարծես իրեն են առևանգել, տեղեկություն ունեք, այստեղ է բերվել կամ ընդհանրապես ձերբակալություն էր, թե առևանգում։ Քիչ առաջ մեր նախընտրական շտաբի դիմաց Էջմիածին քաղաքում, Վաղարշապատ խոշորացած համայնքի, մեր աջակից, մինչև մեր աջակից լինելը երիտասարդը բլոգերությամբ է զբաղվել ու հանրան այցելել է, թե ինչ է կատարում Էջմիածին քաղաքում, ինչ կոռուպցիոն սխեմաներ է տեղի ունենում, ինչպես են վատ կառավարում Էջմիածինը։ Երկար ժամանակ, երկար ամիսներ ինքը զբաղվել է այդ գործունեությամբ ու այս մարդը ինքը իր կամքով ցանկացել է աջակցել Մայր Հայաստան կուսակցությանը, Մայր Հայաստան կուսակցության առաջատար համարներին Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, եւ կես ժամ, մի ժամ առաջ շտաբից դուրս գալուց մեքենային է մոտեցել, որ չգիտեմ մեքենայից ինչ վերցնի, 7-8 անձնավորություն ոչ ոստիկանական համազգեստով տապալել են պոլերին, բորձուրներին քարշ տալով ու առևանգել են։ Հետո մենք տեղեկություն ստացանք, որ բերել են ոստիկանություն։ Փաստորեն ոստիկաններն են։ Ոստիկանության հենց Վաղարշապատի բաժին, թե հայտնի չի որ բաժին։ Հենց այս բաժնում են բերել, մեր Արսեն իրավաբանը ներսում է, ստեղ է ինքը։ Նոր ներքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ խուլիգանության հոդվածով ինչ որ, չգիտենք, հեսա մենք կպարզենք ինչ հոդվածով են բերել, բայց սա ցույց է տալիս այդ փոքրիկ խմբակի քաղաքացիական պայմանագրի ԿՊ-ական Արգիշտի Մեխակյանի վախերը։ Այս մարդիկ միայն կարողանում են ոստիկանությունը իրենց թիկունքում ունենալով մարդկանց ապօրինի կալանքների տանել, մարդկանց վրա ապօրինի գործեր հարուցել։ Գիտեն, որ մի քանի օրից, կիրակի օրը, նոյեմբերի 16-ին խայտառակ պարտություն են կրելու։ Իրենց էլ մի հատ կցված Հանրապետություն կուսակցություն կա, դրա առաջի համարը մարդ է ման գալի գնա ինչ որ սադրանքների, որ այդ մարդկանց վրա գործ հարուցել տա։ Ես չեմ էլ կասկածում, որ իր հաղորդման հիման վրա է արել։ Իրավապահների ուշադրության կենտրոնում ոչ միայն ձեր աջակիցներն են, այլ նաև ցուցակի անդամները, որտեվ գիտենք քրեական գործ էլ կա երկրորդ համարի հետ կապված կարծես։ Մի քանի օր առաջ մենք լրատվամիջոցներից տեղեկացանք, որ մեր առաջատարներ Գրիշա Հարությունյանը եւ Դավիթ Կարապետյանի նկատմամբ արդեն գործեր են հարուցել։ Այս մարդիկ երկար տարիներ եղել են խոշորացած համայնքի բնակավայրերի ղեկավարներ, շատ լավ ղեկավարել են, թող գնան մի հատ ուսումնասիրեն, բնակավայրի ժողովրդի հետ խոսան։ Հիմա վախի մթնոլորտ է, քաղաքացիական պայմանագիր է, գործ կարելու։ Ասում են հողեր են օտարել, հարստացել են, խնջույքներ են կազմակերպել համայնքային միջոցների հաշվին։ Իրանց այն ֆեյք լրատվականները, դե մի հատ թող գնան մտնեն այդ բնակավայրում, մի հատ հարց ու փորձ անեն, խի վախենում են, գնան մի հատ հարցնեն, տեսնեն։ Այս բա որ տենց հողեր են օտարել, բայց 7-8 տարի է ուր էիք, ինչի՞ չէիք այդ մարդկանց անդրադառնում, թե ձեր պլանները խառնեց Մայր Հայաստանը։ Վաղարշապատ խոշորացված համայնքում ընտրությունները իրանք արտահերթ ավականու, իրանց մի ԿՊ-ականին ուզում են փոխեն մի ԿՊ-ականով, անցկացնում են նրա համար, որ իրանք Խոյ համայնքը միացրել են Վաղարշապատին, Էջմիածնին, որ կարողանան այնտեղից ձայնել։ Մայր Հայաստան կուսակցությունը հայտարարեց, որ մասնակցելու է եւ մեր առաջատարները իմ նշած անձինք են, սկսվեց ապօրինի հետապնդումները։ Ոչ մի բանից հետ չեն կանգնելու ու մենք վաղարշապատցիների շնորհիվ խոսք ենք տալի մեր ժողովրդին, որ կիրակի օրը, նոյեմբերի 16-ին, մեր քաղաքացիների շնորհիվ քաղաքացիական պայմանագիր եւ հանրապետություն կցված այդ փոքրիկ խմբակը քաղաքացիների շնորհիվ մերժվելու է եւ գնա այն պատմության մի հատ իրանք սիրա տեղ ունենա տեղ։ Այլ ընդդիմադիրների նկատմամբ եւս, հա, ընտրություններին Վաղարշապատի մասնակցող, առնչվող քրեական գործեր կան, էլի իրավապահների ուշադրության կենտրոնում են, այսինքն վախենում են նաև հնարավոր հետընտրական զարգացումներից, նաև հնարավոր հետընտրական դաշինքից։ Քաղաքացիական պայմանագիրը իրանք գործ կարելու մաստեր կլասներ են ցույց տալ։ Հիմա գործերը կարած իրական ընդդիմադիրների, այնտեղ կան ֆեյք ընդդիմադիրներ, մենք դրա մասին էլ կխոսենք։ Իրական ընդդիմադիրների վրա գործերը կարել են ու դրել են դարակները, տեսնեն նոյեմբերի 16-ին ինչ է լինելու, բայց ես ավելին իրենց խորհուրդ կտամ հիմիկվանից սկսեն, որովհետև նոյեմբերի 16-ին իրանք խայտառակ ձևով ասենց դռները փակելու են այդ ՔՊ-ի գրասենյակների ու խայտառակ ձևով հայ տեսություն լինեն։ Այսինքն վարչական լծակը չի օգնելու։ Ոչ մի բան էլ չի օգնելու։ Ինչքան այսինքն վախի մթնոլորտ տարածեն, ինչքան մարդկանց վախեցնեն, ինչքան հայացքների համար ընդդիմադիրներին դիմավորելու համար մարդկանց գործից ազատեն, ինչքան կարաք արեք, ձեզ ոչ մի բան չի փրկելու, ոչ ոստիկանական համակարգը, ոչ վարչական ռեսուրսը, իսկ ես ձեր սիրած Երևանի փոքրամասնության քաղաքապետ Տիգրան Ավինյանին ցիտեմ, հայդե եք լինելու ձեր գործերով կիրակի օրը։ Շնորհակալություն։ Իսկ տեղեկություններ հաղորդում են, թե սպասում եք փաստաբանը ներսում է, փաստաբանը դուրս կգա եւ տեղեկացնի։ Ինչքան ժամանակ է արդեն, 1 ժամ է ավել։ Ուղիղ 1 ժամ է տարել են արդեն։ Շնորհակալություն։ Շարունակում ենք ուղիղ հեռարձակումը, հիշեցնեմ,